pánové, pěkné odpoledne, vítám vás na tiskové konferenci u příležitosti oficiální. Pariga lust mamuli solisin, navidvac, asanapesan varšapeti, praga katavoh paštanakan, najcelusan, mamuli asulisi orakarkum, aracin, geta, hamate haitarusan, steva gurumne, jelkom, araberiucum, liberaberian, hamate haitarusan, Խնդրեմ, որոնեք վարչապետներ տեղափոխվեք այն սեղանի մոտ, որտեղ կստորագրեք համատեղ հայտարարությունը. Prohlášení zmiňuje například 30 let našich společných diplomatických vztahů a համատեղ հայտարարությունը օրինակ այն մասին է, որ տրվում է դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, ժողովրդավարական սկզբունքների ընդլայնում, խորացում, իրավունքի գերիշխանություն, մարդու իրավունքներ. Դուք օգնում եք այն պրեմիերում։ Շնորհակալություն, Վանայք վարչապետեր։ Prosím o přesun k řečnickým pultíkům. Nážem chytřem bere darnal chlasa pohodnerý mod. Jez chytřem Čechy a pecem Varša Peta. Handeska Pacman Choskov, hajta ucam. Pari ortik, najkiev paranajk. Šat urachem, vož krkín ankam, na vůlčen hunem, bohužunelu, a jastani hanrapetucam Varša Petin, a jistech Prahajům. Šat urachem, kani volaj starý, nešumeng, մեր գերազանց դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակը, վարչապետի հետ նախորդ հանդիպման ժամանակ մենք համաձայնեցինք, որ շատ բարձր ենք գնահատում մեր բարի դրասիական հարաբերությունները, մենք համաձայնեցինք, որ ժողովրդավարական միևնույն արժեքները կրողենք և դա հաստատեցինք, հիմա ստորագրելով մեր դիվանագիտական հարաբերությունների մասին համատեղ հայտարարությունը. Երկու կողմերն էլ հույս ունեն, որ համագործակցությունը կընդլայնվի և խորանա տարբեր ոլորտներում։ Երբ ասացի, որ ժողովրդավարական նույն արժեքներն ենք կրում, ես դա հենց այնպես չեմ ասում, ինքնանպատակ հայտարություն չէ, դա մենք պետք է գնահատենք, ինչպիսի տեր ունի Հայաստանը տարածաշրջանում, մենք պետք է նաև գնահատենք այն հանգամանքը, որ Եվրոպական խորհրդարանն այս տարի մարտին զեկույց հրապարակեց, որում ընդգծեց, որ Հայաստանը տարածաշրջանում առաջատարն է։ Նմանները հենց այնպես տեղի չեն ունենում, պետք է այդ ուղղությամբ աշխատանք տանել, մենք պետք է անպայման սատարենք, աջակցենք այդ դիրքորոշմանը, այդ իրավիճակին և աջակցենք երկրին։ Ես համոզված եմ, որ դրա արտացոլումը կտեսնենք մեր երկու երկրների հարաբերություններում, ինչպես նաև Հայաստանի և Եվրամիության հարաբերություններում։ Հայաստան այս կերպ առաջ է գնում, ավելի բարձր մակարդակի է բարձրանում և սա շահագրգրող գործոնը հետ լրացուցիչ հետագա բարեփոխումների համար։ 2022-ի հոկտեմբերին վարչապետը մասնակցեց Եվրոպական քաղաքական համայնքի առաջին գագաթնաժողովին, ներգագաթնաժողովում մենք խոսեցինք բազմաթիվ գլոբալ հարցերի մասին, տարբեր մարտահրավերների մասին, խոսեցինք նաև Ուկրաինայում ռուսական ագրեսիայի հետ կապված խնդիրների մասին և կարողացանք նաև կազմակերպել վարչապետի հանդիպումը Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ։ Այդ իմաստով Պրահան դարձավ այն վայրերից մեկը, որտեղ փորձը արվել քայլ կատարել դեպի առաջ հայ-ադրբեջանական հարաբերություններում։ Հայաստանը առաջնահերթ երկրների շարքում է մեր վերապոխման համագործակցության ծրագրում։ Այդ ծրագիրը հիմնականում վերաբերում է քաղաքացիական հասարակությանը, մարդու իրավունքներին և անկախ մեդիաներին աջակցելուն։ Նշեցի արդեն, որ Չեխիայի Հանրապետության և Հայաստանի միջև բարի դրացիական հարաբերություններ են, հաջող հարաբերություններ են, որոնք մենք ուզում ենք ավելի խորացնել, մենք նաև տեսնում ենք մեր համագործակցությունը խորացնելու լրացուցիչ հնարավորություն էր տնտեսության ոլորտում, գիտության, հետազոտությունների և կրթության բնագավառներում։ Նշան մի քանի ոլորտներ, օրինակ միջուկային էներգետիկան և ընդհանրապես էներգետիկան։ Միջուկային էներգետիկան շատ կարևոր է Չեխիայի Հանրապետության, ինչպես նաև Հայաստանի համար։ Չեխ գիտնականները
ներգրավված են Մեծամորի ատոմակայանի անվտանգության բարելավման աշխատանքներին, մեր փորձագետները ընթացիկ վերանորոգումներին մասնակցում են, և դա մեր մաջողված համագործակցության օրինակ է։ Չեխիայի Հանրապետությունը կարող է նաև բարձրակարգ շատ տեխնոլոգիաներ առաջարկել Հայաստանին, օրինակ խելացի քաղաքների բնագավառում։ Մենք մեր խելացի քաղաքների տեխնոլոգիաները ներկայացրեցինք նախորդ տարի կոնֆերանսի ընթացքում, որը կազմակերպել են արևելյան գործընկերության պետությունների համար։ Ուրախ ենք նաև տեսնել, որ մեր համագործակցությունը ավիացիայի բնագավառում շարունակում է խորանալ, կա ծրագիր, հնարավոր է, որ արտադրվեն Բալուստեկ ընկերության փոքր օդանավեր Ստեփանավան քաղաքում, և այնտեղ որտեղ կառուցվել է երկրաշարժից հետո օդանավակայան։ Մի քանի կարևոր այլ հանգամանքներ էլ կան։ Չեխ-հայկական միջկառավարական հանձնաժողովի 6-րդ նիստն է տեղի ունենալու այստեղ Պրահայում, դա միջկառավարական հանձնաժողովը, որը տնտեսական և արդյունաբերական համագործակցության հարցերով է զբաղվում, և այդ հանդիպման ժամանակ բնականաբար համագործակցության այլ ոլորտներ էլ կբացվեն։ Ես նաև ուրախ եմ, որ մեր հասարակությունները շատ ավելի լավ են հիմա կարողանում իրար ճանաչել, մեր ժողովուրդները ավելի շատ հնարավորություններ ունեն տեղեկանալու, իմանալու, սովորելու հայկական մշակույթի մասին, հայոց լեզվի մասին։ Երկու նախաձեռնություններ, թարմ նախաձեռնություններ հիշատակեմ, առաջինը Մասայիկի համալսարանում, Չեխիայի Հանրապետությունում այս տարվա փետրվարին հայկական արվեստի և մշակույթի բաժին բացվեց կամ ամբյոն, և Կարլի համալսարանում ապագայում կրկին սկսելու են կամ վերսկսելու են դասավանդել հայոց լեզուն։ Տեսնում եք, դիտակ և ֆորոնակ, մեր երկու երկրները բազմաթիվ ուղղություններով են համագործակցում հասարակության տարբեր բնագավառներում, մշակույթ, կրթություն, գիտահետազոտական աշխատանքներ, և դա հրաշալի է։ Մենք անուշադրությամբ չենք մատնում բոլոր այն խնդիրները և մարտահրավերները, որոնք Հայաստանի առջև ծառայեցան, մենք տեղյակ ենք մարդ իրավիճակի մասին, քաղաքական իրավիճակը, անվտանգության, աշխարհագրական, մենք մտահոգված ենք Լեռնային Ղարաբաղում մարդասիրական իրավիճակով, որի պատճառը Լաչինի Միջանսկի շրջափակումն է, և մենք համաձայն ենք Եվրամիության դիրքորոշման հետ այդ հարցում։ Մենք հավատացած ենք, որ պետք է բոլոր հնարավոր քայլերը ձեռնարկվեն, որպեսզի խաղաղություն և կայունություն հաստատվի Լեռնային Ղարաբաղում և ամբողջ Կովկաս տարածաշրջանում, ինչ վերաբերում է տարածքային ամբողջականությանը և Ադրբեջանի և Հայաստանի միջև քննարկումներին, ապա մենք կարևորում ենք այն հանգամանքը, որ լինի կնքվի խաղաղության պայմանագիր, որը ընդունելի կլինի բոլոր կողմերի համար, և մեր քննարկումներով, վարչապետի հետ մեր քննարկումների միջոցով ես հասկացա, որ Հայաստանը ինչ խոսք հետաքրքրված է խաղաղությունը և կայունությունը տարածաշրջանում ամրապնդելու հեռանկարով, և Հայաստանը շատ է հետաքրքրված, որպեսզի տևական լուծումներ լինեն, տևական լուծում գտնվի։ Քրկինական շնորհակալ եմ բոլոր վարչապետայի համար, շնորհակալ եմ, որ բացի ու անկեղծ քննարկում ինձ հետ ունեցաք, շնորհակալություն Չեխ-հայկական հարաբերությունների զարգացման համար, շնորհակալություն, որ նոր այլ ոլորտներ ենք որոնում համագործակցելու համար, և ես կարող եմ հավաստիացնել, որ Չեխիայի Հանրապետությունը իր միջազգային քաղաքականության մեջ, միջազգային բոլոր արտակներում կկատարի հարաշեշտ քայլերը, որպեսզի ձեզ օգնենք տևական կայունության և խաղաղության հասնելու ձեր երկրում։ Այժմ խոսքը փոխանցում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին, խնդրեմ։ Հարգելի ներկայացուցիչներ, ուրախ եմ այսօր գտնվել Չեխիայի Հանրապետությունում պաշտոնական այցով։ Այցը տեղի ունենում Հայաստանի և Չեխիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 33-րդ տարեդարձի ընթացքում։ Հայաստանը մեծապես կարևորում է Չեխիայի հարաբերությունների շարունակական զարգացումն ու ամրապնդումը, ինչի համար առկային բոլոր նախագծերը։ Դրա մասին են վկայում նաև մեր երկրների միջև բարձրաստիճան փոխհարցությունները։ Որոնակությամբ պետք է արձանագրեմ, որ մեր ժողովրդների ընդհանուր արժեհամակարգի վրա հիմնված բարեկամական հարաբերությունները հետևողական աշխատանքի շնորհիվ շարունակում են ամրապնդվել և խորանալ։ Խորին երախտագիտություն են հայտնում վարչապետ Ֆիալային հրավերի և ջերմ ընդունելության համար։
Այսօր ես եւ պարոն վարչապետը կարողացողական մտնողություն ունեցելենք բավական բաց եւ հարցեցած քննարկումներ, որոնք ներառում են երկկողմ համագործակցության ամենատարբեր ոլորտներ։ Երկկողմ օրակարգիցած անդրադարձել ենք նաեւ անվտանգային եւ տարածաշրջանային նշանակության հարցերին։ Բարձր եմ գնահատում մեր երկու երկրների միջև առկա համագործակցությունը, ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ ձևաչափերում, այդ թվում Հայաստան-Եվրամիություն գործընկերության համատեքստում, ինչպես նաև Չեխիայի գործուն աջակցությունը այդ հարաբերությունների զարգացմանը։ Վարչապետ Ֆիալային շնորհակալություն եմ հայտնել Հայաստանի ժողովրդավարությանը աջակցելու համար։ Այս համատեքստում ընդգծել եմ նաև Չեխիայի աջակցությունը Հայաստանի տարածքում Ադրբեջանի հետ սահմանի երկայնքով Եվրամիության երկարաժամկետ մոնիտորինգի առաքելություն տեղակայելու որոշմանը։ Ցավով պետք է նշեմ, որ իհեճուկս բոլոր ջանքերի իրավիճակը մեր տարածաշրջանում շարունակում է մնալ լարված։ Դրա պատճառն այն է, որ չնայած հարահայտ պայմանավորվածություններին, Ադրբեջանը շարունակում է ուժի և ուժի սպառնալիքի կիրառման քաղաքականությունը, անընդհատ էսկալացնելով իրավիճակը Հայաստանի սահմանին, Լեռնային Ղարաբաղում և Լաչինի միջանցքում։ Լաչինի միջանցքում անցագետ տեղադրելու Ադրբեջանի որոշումը և դրան նախորդած միջանցքի արգելափակումը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության և արդարադատության միջազգային դատարանի փետրվարին կայացրած միջազգային որոշման կոպիտ խախտում են։ Արդեն 4 ամիս Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը զրկված է ազատ տեղաշարժի հնարավորությունից։ Ավելին, Ադրբեջանը խափանել է Լեռնային Ղարաբաղի բնական գազի և էլեկտրական էներգիայի մատակարարումը։ Սնունդը Լեռնային Ղարաբաղում վաճառվում է կտրոններով և այսպիսով այնտեղ հաստատված է հումանիտար ճգնաժամ։ Մենք կարծում ենք, որ միջազգային հանրությունը պետք է իրավիճակի հստակ և հասցեական գնահատական տա, մանավանդ որ մեր գնահատմամբ Ադրբեջանի վեր նշված գործողությունները Լեռնային Ղարաբաղում հայերի էթնիկ զտումներ իրականացնելու նախապատրաստություններ են։ Այս համատեքստում Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք խմբի առաքումը համարում ենք անհրաժեշտ։ Միևնույն ժամանակ ցանկանում եմ ընդգծել, որ իհեճուկս բոլոր դժվարությունների Հայաստանի կառավարությունը որդեգրել է խաղաղության օրակարգը։ Մենք կարծում ենք, որ խաղաղությունը մեր տարածաշրջանում այլ ընտրանք չունի և ոչ միայն նպատակ է, այլև միջոց ժողովուրդների և պետությունների հարաբերությունների կարգավորման և հետագա զարգացման համար։ Մենք լիարժեք ներգրավված ենք Ադրբեջանի հետ բանակցային գործընթացում և առաջիկայում ենք ներգրավված կմնանք, տրամադրված լինելով արդյունքներ գրանցել և ոչ թե բանակցել բանակցելու համար։ Այս նպատակին հասնելու համար մենք հույս ունենք, որ Ադրբեջանը կհրաժարվի ուժի և ուժի սպառնալիքի կիրառման քաղաքականությունից և ակնկալում ենք, որ միջազգային հանրությունը նույնպես Ադրբեջանի նողված նման ուղերձով հանդես կգա։ Մեծագող պարոն վարչապետ, Հայաստանը և Չեխիան ունեն սերտ գործակցության համար անհրաժեշտ իրավական արդյունավետ գործիքակազմ, առկայն երկկողմ հարաբերությունների առավել խորացման համար անհրաժեշտ նախադրյալները, ինչը դուք նույնպես իրավացիորեն ընդգծեցիք։ Այսօր Պրահայում անց է կացվում նաև հայ-չեխական միջկառավարական հանձնաժողովի հերթական 6-րդ նիստը, որի շրջանակներում կանցկացվի նաև հայ-չեխական գործարար համաժողով։ Վստահ եմ, որ թե վերոնշյալ նիստը, թե գործարար համաժողովը էլ ավելի կնպաստեն Հայաստան-Չեխիա տնտեսական հարաբերությունների ընդլայնմանը։ Հայաստանը մեծապես կարևորում է մեր երկրների տնտեսական, առևտրային և ներդրումային ոլորտներում առկա ներուժի առավել արդյունավետ օգտագործումը, և պիտի երկրորդեմ, որ մենք հետաքրքրված ենք բոլոր այն ուղություններով համագործակցության զարգացման, որոնք դուք թվարկեցիք։ Եզրափակելով խոսքս, ցանկանում եմ կրկին շնորհակալություն հայտնել ցուցաբերած ջերմ ընդունելության համար։ Վստահ եմ, որ այս այցը նոր որակ և բովանդակություն կհաղորդի Հայաստան-Չեխիա հարաբերությունների։ Շնորհակալ։ Շնորհակալություն, այժմ կընդունենք հարցեր, Արմենպրես լրատվական գործակալություն, խնդրեմ։
Լրատվական իմ հարցը վերաբերում է երկու երկրների տնտեսական գործակցությանը։ Առավոտ տնտեսական ծուցանիշների եւ նաեւ 2022 թվականին իհարկե աճ գրանցվել է նախորդ տարվա համեմատ, բայց ծուցանիշները կարծես համեստ են եւ հիմնական կառուցվածքում բաժին ընկնում Չեխիայից Հայաստան ներկրում, իսկ Հայաստանի Չեխիա արտահանումը ավելի փոքր ծուցանիշ է։ Որտեղ եք տեսնում խնդիրները եւ ինչ առաջնահերթություններ կնշեք առաջիկան երկու կողմերի տնտեսական հարաբերություններն ակտիվացնել։ Ուղղությամբ շնորհակալություն։ Մենք իհարկե քննարկել ենք նաև այդ օրակարգը եւ խոսել ենք Հայաստանից դեպի Չեխիայի շուկա արտահանման ակտիվացման վերաբերյալ եւ իհարկե շնորհակալ եմ վարչապետ Ֆիալային այդ գործում աջակցություն ցուցաբերելու պատրաստակամության համար։ Իհարկե մենք Հայաստանում նույնպես այդ հարցերը քննարկում ենք եվրամիության շուկա մուտ գործելու հետ կապված կան եւ քաղաքական եւ տնտեսական եւ այլ խնդիրներ, բայց այս ուղերձը հղելով հիմնականում մեր տնտեսության, ես կարծում եմ, որ ինչպես Հայաստանում բազմից սարիթ եմ ունեցել նշելու, կարևոր է, որ մենք մեր արտադրության եւ արտադրանքի ստանդարտները, որակի ստանդարտները շարունակաբար բարձրացնելու ուղղությամբ աշխատենք, չնայած հիմա էլ կարող ենք արձանագրել, որ կան արտադրանքներ, որոնք արդեն իսկ այսօր իրենց ստանդարտներով կարող են մրցունակ լինել շուկայում Չեխիայի, եւ մեր դեսպանները հանդիպման ընթացքում հաստատեցին, որ այդ պոտենցիալը կա, եւ իրենք էլ խոստացան, որ ակտիվ կզբաղվեն այդ հարցում։ Já bych k tomu jenom dodal, že máme radost z toho, že se zvýšil ten obchodní. Dnes mě inkluze jasný, že máme uráchen, který RF3 zavale a vylanujeme, jako a zařksané, jako syn kýč šapovčí a vylacil. A už jsou jo, to kosové jde, jak ano, a vylacil, da ta truk a vylacil, ale taky na RF3, jel da lave. Jihalke, nukidavací je, když pasujeme, když ամբողջովին հավասարակ շրված չէ արտաքին շրջանառությունը։ Մենք խոսեցինք նաև այն մասին, թե ինչ ապրանքներ կարող են հետաքրքիր լինել արտահանվելու համար Չեխիայի շուկան։ Ես կարծում եմ, որ մենք կազմեցինք համապատասխան ցուցակ, կազմել ենք այդ ապրանքների համապատասխան ցուցակը, ինչ վերաբերում է երկուստեք արևտուրը ավելացնելուն, դա բազմաթիվ հանգամանքների հետ է կապված։ Օրինակ, մենք պայմանավորվեցինք, որ ցանկանում ենք կապերը խորացնել կապերը ժողովրդների միջև զբոսաշրջությունը, եւ այդ ամենը կնպաստի փոխադարձ համագործակցությանը, երկուստեք համագործակցությանը եւ վստահության համապատասխանը, եւ իրարջո մարդիկ ձեր ապրանքները նաեւ ավելի գրավիչ կհամարեն։ Ես կարծում եմ, նաեւ այլ կայլեր եւ միջոցառումներ են ձեռնարկվում հարցերի եւ տնտեսական միջոցառումներից զատ, որոնք կնպաստեն ավերաշրջանառության բալանսի բարելավման ապագան հանրային հարստանկերություն։ Այն հարստանգերություն Նորայ Շողեկյան, հարցս ուղված է երկու վարչապետներին, ու նախ պարոն Ֆիալա արդեն խոսվեց Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար իրավիճակի մասին, նշեցիք, որ պարոն Փաշինյանի հետ զրույցից հասկացել եք, որ Հայաստանը պատրաստական է խաղաղության հաստատմանը եւ գնում է դեպի դա, փոխարեն Ադրբեջանը շարունակում է սպառնալիքները, Լաչինի միջանցքում անցակետ է տեղադրում, հռետորաբանությունն է հա կոշտացնում անընդհատ, Հայաստանի նաև ինքնիշխան տարածքի նկատմամբ ագրեսիա է իրականացնում, որքանով է այս պայմաններում հնարավոր գնալ խաղաղության, ինչպես եք գնահատում Ադրբեջանի այս գործողությունները, եւ նաեւ արդյոք անհրաժեշտություն չեք տեսնում Ադրբեջանի իշխանության նկատմամբ, ղեկավարության նկատմամբ պատժամիջոցների կիրառման, նաեւ պարոն Փաշինյան, ինչպես է հնարավոր այս պարագայում գնալ խաղաղության Ադրբեջանի հետ։ Česká republika může... Čechy a Pečina, Karola Jaksi, Levka Jaksi, Chávu San na Chadzernu, či ne, a on Jan Kerry, Boron Kangesen, ta co se dělá, Kalu Natsman. A byli vám jim nedat takan choskum, ta skan nám bo, a stany je vado bežany, ta skan nám bo, čekan Lucian, nevím, když Chan Lucian Čana Čuma, a sad si vrhým dále, už jsem na kusinu, a jste v Prahajum, Kajla Alvele,
Եվրոպական քաղաքական համայնքի առաջին գագաթնաժողովի ընթացքում, որը հյուրընկալելու պատիվը ես ունեցա, դա պատմական հանգելվան կարելի համարել երկու երկրների հարաբերություններում։ Իհարկե, իրավիճակի համար նպաստավոր չէ լինի, եթե ես միակողմանիորեն գնահատեի, թե ով և ինչպես է խախտում ինչը։ Մեր նպատակը, մեր ընդհանուր նպատակը, Չեխիայի և Եվրամիության անդամակցությունների միասնական նպատակն է հասնել կայունության տարածաշրջանում և մնայուն տևական խաղաղության, որը նշանակում է նաև երաշխավորել Հայաստանի իրավունքները, երաշխավորել հայերի իրավունքները, դա կարևոր հանգամանք է։ Մենք կոնկրետ քայլեր այս ուղղությամբ արել ենք, Չեխիայի Հանրապետությունը նպաստել է մոնիտորինգի առաքելության տեղակայմանը, չեխ 7 փորձագետներ կան առաքելության կազմում, մենք պատրաստ ենք մասնակցել նաև այլ միջոցառումների, այլ աշխատանքների, համանման աշխատանքների, որոնք կնպաստեն իրավիճակի լարվածության թոթափմանը և թույլ կտան հասնելու տևական և մնայուն խաղաղության և խաղաղ լուծման։ Վարչապետը և ես առանց մանրամասների մեջ մտնելու, նա ինձ տեղեկացրեց, մանրամասնորեն տեղեկացրեց իր քայլերի մասին և թե ինչպես է ինքը տեսնում իրավիճակը և ինչպես են ընդհանում բանակցությունները։ Ես կարծում եմ, սա շատ արժեքավոր է ինձ համար, քանի որ ես յուրատուկ հնարավորություն ունեմ այդ տեղեկությունները և այդ փորձառությունը փոխանցելու իմ եվրոպացի գործընկերներին, և դրա հիմա վրա մենք կարող ենք դիտարկել և պարզել, թե ինչ քայլեր պատշաճ կլինեն և ինչ քայլերով Եվրամիությունը կարող է աջակցել մշտական և տևական խաղաղության ջանքերին տարածաշրջանում։ Հարգելի լրագրողներ, մեծ արգո պարոն վարչապետ, ես վերջին շրջանում հատկապես մեր խորհրդանական քննարկումների հարթակից անդադար ասում եմ, որ հարցերին կարելի է պատասխանել և վերաբերվել և արձագանքել մի քանի դիտանկյուններից, և ես փորձում եմ վերջին շրջանում նաև մեր ունեցած խոսակցությունների համատեքստում այլ դիտանկյուններ նույնպես փորձարկել բացի ակնհայտից։ Եվ ինչ եմ ասում, այն ինչ հարգարժան լրագրող ասեց իր հարցի մեջ, բացարձակ ճշմարտություն է, լիարժեք ճշմարտություն է, բայց դիտանկյունի տեսակետից ես հետևյալն եմ ասում. Ձեր հարցի մեջ դուք այո նաև իրավացիորեն գուցե նշում եք կամ ակնարկում եք խաղության կամ հարցականի տակ եք դնում կամ հարց եք տալիս այս պայմաններում խաղության հնարավորության մասին։ Ես դիտանկյունը փոխելու տրամաբանությամբ կուզեի նկատել, որ ձեր հարցը և բովանդակությունը ընդգծում է խաղության անհրաժեշտությունը, որովհետև հենց մի կողմից կարելի է ասել, թե այս պայմաններում ինչպես է հնարավոր խաղությունը, բայց մյուս կողմից դրանից ելնելով կարելի է ընդգծել, որ խաղությունը անհրաժեշտ է։ Հենց այդ և նմանատիպ իրադարձություններին մենք փորձում ենք ունենալ ոչ միայն ակնհայտ տեսակետ, ոչ միայն մոտենալ ակնհայտ տեսակետից, այլև փորձել մի ուրիշ դիտանկյունից էլ նայել, և ես ձեր հարցին նաև այս հարթակը օգտագործելով և նաև հեղինակավոր գործընկերոջ ներկայությամբ ուզում եմ հենց այդ ընդգծել, որ այդ ամեն ինչ իրականում ընդգծում է խաղության անհրաժեշտությունը և մենք պետք է սպասարկենք այդ անհրաժեշտությունը, քաղաքականությունը մեր կառուցենք այդ անհրաժեշտության նկատմամբ ճիշտ դիրքավորում։ Magazin Prag, prosím. Վերջին հարցը, Prag-ի մագազին. Վարչապետ Ֆիալա, մենք դուք արդեն նշեցիք Լաչինի Միջանցքի արգելափակումը. Հասկանալին եմ ուզում ձեզ հարցնել, Չեխիայի կառավարությունը ինչու է լռում, Չեխական լրատվամիջոցները ինչու են լռում, ինչպես կարող Չեխիան ազդել Ադրբեջանի վրա, և ինչու Եվրոպական միությունը պատժամիջոցներ չի կիրառում, քանի որ մենք այս առումով առաջընթաց չենք տեսնում։ Շնորհակալություն։ Ես կասեցի, որ պետք է շարունակենք ձեռնարկել քայլեր, որոնք կհանգեցնեն խաղաղ լուծման։
Մենք համար հնարավորություն ստեղծել ենք Պրահայում, աջակցում ենք Հայաստանի ճանկերին միտված խաղաղ լուծման։ Ես կարծում եմ, որ չպետք է այս ճանապարհին խոչընդոտները դիտարկենք կամ խնդիրները, մենք ընդհակառակը պետք է փորձենք տևական խաղաղության հասնել, իսկ դա անելու համար մեզ անհրաժեշտ է նաև մյուս կողմը, մեզ պետք են ադրբեջանցիները, մեզ երկու կողմերից անհրաժեշտ է պարի կամք, այդպես չէ, թե մենք լուր կմնանք և չենք մեկնաբանի բացման խոսքի ընթացքում արդեն ասացի, որ մենք մարդասիրական իրավիճակի մասին լանայր Ղարաբաղի մտահոգություններ հայտնել ենք, որի պատճառը Լաչինի միջանցքի շրջափակումն է։ Եվրոպական միությունը հայտարարություն է արել և մենք այդ հայտարարությանը կողմ ենք, սատարում ենք և այնտեղ կոչ է արվում ապահովել անվտանգությունը, ապահովությունը և Լեռնային Ղարաբաղի բնակիչների տեղաշարժի ազատությունը, մի շարք այլ բաներ եւս, բայց մենք պետք է ապագայի մասին մտածենք, ես շատ բարձր եմ գնահատում խաղաղության միտված տեսանկյունը, դիտանկյունը, որով այս խնդրին անդրադառնում է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Ես դա ճիշտ մոտեցում եմ համարում, դա է ճիշտ ուղին, նա կարող է ակնկալել մեր աջակցությունը, Եվրամիության և այլ անդամպետությունների աջակցությունը, քանի որ մենք պետք է մտքում պահենք մի հանգամանք, սա չի կարող ժամանակավոր լուծում լինել, մենք բոլորս պետք է դիտարկենք մի, թե ինչպես կարելի լավագույն մոտեցումը ապահովել և զարգացում ապահովել Հայաստանի համար, իսկ դրա համար անհրաժեշտ է մնայուն տևական խաղաղություն և անվտանգություն տարածաշրջանում և սա պետք է մեր ընդհանուր նպատակը լինի մեր բոլոր աշխատանքներում, մենք պետք է դրան միտված լինենք։ Շնորհակալություն, ավելի ուշ լսա ավարտված է, շնորհակալ եմ հուշարության համար, աջակցելու օրենք մաղթում, շնորհակալություն, ստեսություն։